Շնորհակալություն։ Տիկնակ եւ պարոնակ, 2011 թվականի բյուջեի կատարողականը ընթերցելիս մի հին անեկդոտ հիշեցի։ Մի մարդ Երևանի Հանրապետության հրապարակի կենտրոնում կանգնած, ձեռքերով տարօրինակ շարժումներ է անում եւ տարօրինակ ձայներ հանում։ Ոստիկանը մոտենում է նրան եւ հետաքրքրվում, թե ինչ է անում։ Կոկորդիլոսներին եմ քշում, անվրդով պատասխանում է մարդը։ Բայց ուր այստեղ կոկորդիլոս, հետաքրքրվում է ոստիկանը։ Է քշում եմ, դրա համար էլ չկան, պատասխանում է մարդը։ Տիկնակ եւ պարոնակ, 2011 թվականի բյուջեի կատարողականի բնակչության հիգենիկ եւ համաճարակային անվտանգության ապահովում բաժնում բառացիորեն գրված է, մեջբերում եմ։ 2011 թվականին Հայաստանում չեն արձանագրվել այնպիսի վարակիչ հիվանդություններ, ինչպիսիք են դիֆտերիան, սուր պոլիոմելիտը, կարմրախտը, մալարիան, կատաղությունը, սիբիրյան խոցը, խոլերան, լեպտոսպիրոզը, ռեկեցիոզները, այդ թվում բծավոր տիֆ, բրիլի հիվանդություն, մեջբերման ավարտը։ Հասկանում եք իրահարկե, որ այս դարակազմիկ հաջողությունը Հայաստանն արձանագրել է կառավարության դրամատիկ ջանքերի եւ քրտնաթոր աշխատանքի արդյունքում։ Բայց արձանագրենք, վերնշված հիվանդությունների զգալի մասը հատուկ են հիմնականում երրորդ աշխարհի երկրներին, եւ կառավարությունը հպարտանում է, որ Հայաստանում խոլերայի կամ բծավոր տիֆի համաճարակ չի եղել, եւ ուրեմն ժողովրդից շնորհակալություն է ակնկալում դրա համար։ Այս դրվագ ըստեյության ամբողջական պատկերացում է տալիս ազգային ժողով ներկայացված բյուջեի կատարողականի մասին։ Կատարողականն ի դեպ սովորաբար պետք է լինի երկրի լրջակում ֆինանսատնտեսական փաստաթղթերից մեկը, որտեղ հաշվետու ժամանակաշրջանի մանրամասն վերլուծության արդյունքում պետք է ձևավորվի առաջին տարիների ֆինանսատնտեսական օրակարգը։ Տիգրան Սարգսյանի կառավարությունը, սակայն, ոչ թե վերլուծության է ենթարկվել երկրում առկա վիճակը, այլ փորձել է վիրտուալ հաջողությունների մի ինչ-որ շարադրանք ստեղծագործել։ Այս փաստաթղթի հեղինակները նման են մի բժշկի, ով հետազոտելով շարունակական առնահոսության մեջ գտնվող հիվանդին, նրա վիճակում հետևյալ դրական տեղաշարժերն է արձանագրում։ Հիվանդի եղունգները աճում են նորմալ, գլխին ոչիլ չկա, մազերը լավ հարդարված են, ցաղվող ատամ չունի։ Այս տվյալները գուցե եւ ճիշտ են, բայց պարոնայք, դրանք չեն արտահայտում հիվանդի օբյեկտիվ վիճակը, առավել ևս ոչինչով չեն նպաստում նրա բուժմանը։ Իսկ որ Հայաստանի տնտեսությունը հիվանդ է, ըստ էության չի կասկածում ոչ ոք։ 2011 թվականի բյուջեի տարեկան հաշվետվությունը կարդալիս հասկանում ես, որ կառավարությունը, այս կառավարությունը, գործող կառավարությունը ոչինչով չի կարող օգնել Հայաստանի հիվանդ տնտեսությանը։ Եվս մեկ օրինակ կատարողականից, այդ փաստաթղթում սևով սպիտակի վրա գրված է, որ Մեղրեի հեքի շինարարությունը, որ հայ-իրանական համատեղ նախագիծ է, սկսվելու է ոչ ուշ, քան 2012 թվականի հունիսի 15-ին։ Այսօր 2012 թվականի հոկտեմբերի 4-ն է և Մեղրի հեքի շինարարությունը չի սկսվել։ Կառավարության ներկայացուցիչները մի քանի երկչոտ պարզաբանումներ են տվել, թե շինարարության մեկնարկը չի կայացել Իրանի շուրջ աշխարհակաղակական զարգացումների պատճառով։ Սա առավել քան զավեշտական հիմնավորում է, և ասեմ թե ինչու։ Բյուջեի կատարողականը, որ այսօր քննարկում ենք և որտեղ գրված է, որ ամենաուշը հունիսի 15-ին սկսվելու է Մեղրիի հեքի շինարարությունը, վարչապետ Տիգրան Սարգսյանը ազգային ժողով է ուղարկել սույն թվականի ապրիլի 28-ին, այսինքն Մեղրիի հեքի շինարարության ենթադրվող մեկնարկից 1.5 ամիս առաջ։ Մենք ինչ ենք պահանջում մի կառավարությունից, որ իզորու չէ 1.5 ամսվա կտրվածքով կանխատեսել զարգացումները մի թեմայի վերաբերյալ, որ արդեն մի քանի տարի համաշխարհային լրատվական թողարկումների հետաքրքրության կենտրոնում է, և թեմային առնչվող տասնյակ լուրեր են հայտնվում ամեն օր Իրանի նկատմամբ կիրառվող սահմանափակումների, պատժամիջոցների, արգելանքների մասին։ 2012 թվականի ապրիլին լրատվության հետևող դպրոցականը նույնիսկ կկանխատեսեր, որ հայ-իրանական Մեղրիի հեքի շինարարությունը չի կարող հունիսի 15-ին սկսվել։ Իսկ վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդը ոչ միայն չի կանխատեսել, այլև գրել է, ստորագրել և ուղարկել ազգային ժողով։ Եվ ի դեպ, 2011 թվականի բյուջեի կատարողականի համատեքստում չեմ կարող չհամաձայնվել Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչի այս ամբիոնից հնչեցրած կարծիքի հետ, որ սա տապալված կառավարություն է։
Այդ կառավարությունը սակայն ուշադրություն դարձնենք, որ վերջին 3-4 ամիսներ ինչ է, որ տապալվել է։ Այն տապալվել եւ տապալել է Հայաստանի տնտեսությունը 5 տարի շարունակ, եւ այդ ողջ ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կառավարական տապալումները սпасարկող անխոնջ մարտիկ է եղել դրա հենարանը հանդիսանալով կոալիցիայում։ Սա իմ իջայլուց։ Հիմա ուզում եմ անդրադառնալ բյուջեի կատարողականի քննարկումների ընթացքում իհայտ եկած ամենակարևոր նորությանը։ Մենք բոլորս տեսանք, թե կառավարության եւ նրա հենարան հանդիսացող խորհրդանական մեծամասնության ներկայացուցիչները ինչպիսի էմոցիոնալ հակազդեցությամբ հանդես եկան հունգարիա իշխանությունների կողմից մարդասպան Ռամին Սաֆարովի արտահանձնման կապակցությամբ։ Ի հեճուկս դրա, այժմ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ԱԳՆ-ի մասով բյուջեի կատարողականի քննարկման ժամանակ մի հրեշավոր փաստ իհայտ եկավ։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Սավաշ Քոչարյանը իմ հարցինի պատասխան ասաց, թե 2011 թվականի ընթացքում Հունգարիայում Հայաստանի դեսպանի գործունեության համար բյուջեից միջոցներ չեն ծախսվել։ Սա նշանակում է, որ 2011 թվականի ընթացքում Հայաստանը դեֆակտո Հունգարիայում դեսպան չի ունեցել, բայց սա դեռ ամբողջը չէ։ 2011 թվականի հոկտեմբերից մինչև Ռամին Սաֆարովին ազատելու պահը Հայաստանը Հունգարիայում դեսպան չի ունեցել նաև դե յուրե, որովհետև գործող դեսպանը նշանակվել է Հայաստանի արտգործնախարարի տեղակալ առանց Հունգարիայում հավատարմագրված նոր դեսպան ունենալու։ Եթե համադրում ենք այս տվյալները, ստացվում է, որ Ռամին Սաֆարովին արտահանձնելու եւ ազատ արձակելու հարցով ինտենսիվ բանակցությունները վարվել են եւ որոշում կայացվել է հենց այն ժամանակաշրջանում, երբ Հայաստանը հարկ չի համարել դեսպան ունենալ Հունգարիայում։ Այսինքն Հայաստանը Հունգարիա եւ Ադրբեջանին միայնակ է թողել իրենց հարաբերություններում եւ մասնավորապես Սաֆարովի հարցով բանակցություններում։ Սա հրեշավոր իրողություն է, եւ այս իրողության ֆոնին անհեթեթ են հնչում իշխանության ներկայացուցիչների խրոխտ հայրենասիրական ճառերը։ Իրականում, պարոնայք, տեղի ունեցածի մեջ ոչ մի տարօրինակ բան չկա։ Դուք պարզապես չեք կատարել ձեր աշխատանքը, եւ հետևանքն ակնհայտ է։ Այդ աշխատանքը չեք արել ամփոփերեն, թե չարամտորեն, սա արդեն ուրիշ հարց է, բայց որ չեք կատարել, հիմա արդեն հաստատված, ապացուցված փաստ է։ Հայտնի են նույնիսկ այդ ձախողման մեղավորները։ Բացեք սահմանադրության 55-րդ հոդվածում նշվածը, որտեղ ասվում է, որ Հանրապետության նախագահն իրականացնում է արտաքին քաղաքականության ընդհանուր ղեկավարումը։ Եթե Սերժ Սարգսյանը իրեն հրճակել է Հանրապետության նախագահ, ուրեմն հենց ինքն է տեղի ունեցածի առաջին մեղավորն ու պատասխանատուն, որովհետև հենց նա է նշանակում եւ ազատում դեսպաններին։ Չմոռանանք իհարկե Մերսեդեսների աննկուն երկրպագու արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի։ Ժողովուրդը կասեր, այդ ինչի՞ն վրա էս այդպես մերսեդեսավորվել, պարոն Նալբանդյան։ Իդեպ Մերսեդեսների մասին։ Բյուջեի կատարողականի քննարկումների ժամանակ պարզվեց, որ Էդվարդ Նալբանդյանը Մերսեդեսը նրան նվիրել է մի ինչ-որ գերմանացի։ Համենայն դեպս ԱԳ նախարարության ներկայացուցիչի ըստ էությամբ պաշտոնական պատասխանն է սա հանձնաժողովում իմ հարցին տրված։ Եթե գերմանացի, ուրեմն հիշեցնեմ, որ Գերմանիայի նախագահ Քրիստիան Վուլֆը 2012 թվականին հրաժարական տվեց միայն այն բանի համար, որ ընկերոջը պատկանող գերմանական բանկից մի քով փոքր արտոնյալ պայմաններով վարկեր ստացել։ Բայց մերն ուրիշ է։ Մեր նախկին արտգործնախարարը առանց աճ ճպելու 2 միլիոն դոլար է ստանում մի ինչ-որ ամերիկյան մագնատից, իսկ գործող նախարար Նալբանդյանը մի ինչ-որ գերմանացուց նվեր է ստացել մի քանի տասնյակ, գուցե 100 հազար դոլարներ հնարավոր արժեք ունեցող Մերսեդես։ Եվ ինչպես է այս ամենին արձագանքում հանրությունը։ Երեք փողոցում, օրինակ, խորհրդարանական իրադարձությունների մամուլով հետևած մի քաղաքացի մտեցել է ինձ ու հարցնում է. Ինչ է ասում։ Ասում է, պարոն պատգամավոր, ինչ եք կարծում։ Կարող է այդ Մերսեդեսը նվիրած գերմանացինը ասել, որ այնպես անեն, որ 2011 թվականի հոկտեմբերից մինչև օգոստոս Հայաստանը Հունգարիայում դեսպան չունենա։ Չէ՞ որ ինչպես մեր իշխանավորները պնդում են, Սաֆարովի գործում 3 միլիարդ դոլար է շրջանառվել։ 3 միլիարդ դոլարով կարելի է Էդվարդ Նալբանդյանի Մերսեդեսից մի 10,000 հատ առնել, երբեմն նույնիսկ մեջի պարունակությամբ։ Ես այդ քաղաքացուն չպատասխանեցի, որովհետև ինձ թվաց հարցը հռետորական է։ Շնորհակալություն։